مساء الخير أصدقائي الأعزاء. أرحب بكم من منتجع الأكواخ الخشبية في تاتيف. طبعا كثير يسألوني عن الأكواخ الخشبية، وبالمناسبة الأكواخ الخشبية احنا نزورها، نجي نسكن هنا حتى نكون قريبين من أطول تلفريك في العالم، التلفريك اللي دخل كتاب غينيس للأرقام القياسية. دائما يسألوني عن طريق الكومنتات، عن طريق على الخاص يجيني أسئلة استفسارات، ماذا يوجد في التلفريك؟ اوكي، عرفنا اطول تلفريك في العالم، وبعدين اذا صعدنا بالتلفريك ايش راح نشوف؟ انا اليوم صورت لكم الطريق من بدايته الى النهايه، ماذا سنشاهد لو ركبنا التلفريك. انصحكم تابعون الفيديو من البدايه للنهايه، يعني الطريق بدون توقف صورت لكم اياها حتى تعرفون ايش راح تشوفون من خلال التلفريك. حتى ما نطول الفيديو عليكم، تابعونا، خلي نركب التلفريك وننتقل من المحطة الأولى إلى المحطة الأخيرة. تابعونا. Ուրախ ենք ողջունել ձեզ Տաթևեր ճոպանուղում, որը գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում որպես աշխարհի ամենաերկար ճոպանուղի. Мы рады приветствовать вас на самой длинной в мире реверсивной канатной дороге «Крылья Татхева». В 2010 году «Крылья Татхева» были занесены в Книгу рекордов Гиннесса. Welcome on board Wings of Tatev, recorded in the Guinness Book of Records as the longest reversible tramway in the world. Օթախցի ընթացքի աջ կողմում, կիրճի ամենախորքում, Տաթևի մեծ անապատն է, միջնադարյան ճգնավորների վաղուց լքված մենաստանը, կառուցված լինելով 1660 թվականին, այն ստորգետնյա անցուղով կապված է Տաթևի վանքի հետ. Справа вы видите заброшенную обитель средневековых отшельников, большую Татевскую пустынь с базиликой Святой Богородицы. Обитель была построена в 1660 году. To the right of the cabin, at the very bottom of the gorge, there is an abandoned cloister where medieval monks dwelt, known as the Metz Anapat, or Grand Hermitage of Tatev. It was built in 1660 and is connected to Tatev Monastery through a tunnel. Օթախցի ընթացքի ձախ կողմում, Բուրուտան գետի վրա, դուք կարող եք տեսնել Սատանի կամուրջը, բնական կամուրջ, որը հազարամյակների ընթացքում ձևավորվել է գետի հոսանքի շնորհիվ։ Սատանի կամուրջի երկարությունը 30 մետր է, լայնությունը 60։ Կամուրջի ներքևում կան զարմանահրաշ քարանձավներ և տաք ջրի բուժիչ աղբյուրներ։ Слева виден чертов мост. Этот естественный виадук расположен на реке Воротан. Его длина составляет 30 метров, ширина 60, а внутри находятся таинственные гроты, и можно окунуться в теплые целебные источники. The Devil's Bridge can be seen in a gorge to the left of the cabin. This is a natural duct formed above the Varatan River. It is 30 meters long and 60 meters wide, or 100 by 200 feet. Underneath the bridge, there are many mysterious caves and healing springs.
Իգիտություն մեր ուղղությունների դեպի Տաթևի վանքը սավառնող օդային երթուղին հիմնադրվել է 2010 թվականին Տաթևի վերածնունդ նախագծի շրջանակներում։ Ճոպանուղին ձգվում է 5752 մետր, իսկ երթուղու ամենաբարձր կետը 320 մետր է, իսկ մեր թռիչքի միջին արագությունը կազմում է 36 կմ/ժ։ К сведению наших пассажиров, канатная дорога была построена в 2010 году в рамках проекта «Возрождение Татхева». Ее протяженность 5752 метра, самая высокая точка над землей 320 метров, а средняя скорость 36 километров в час. This route to one of Armenia's most celebrated medieval monasteries was constructed in 2010 as part of the Tatev Revival Project. The cableway to Tatev is 5,752 meters long, or about 3.5 miles. The highest point of the journey is 320 meters, and the average speed of the cabin is 36 kilometers, or 22 miles an hour. Երկոքի։ Արդու դեղը դավա։ Օդախցի ընթացքի աջ կողմում Հարսնաձորի պահակային դիտակետն է, որի զանգերը 100 ամյակներ շարունակ տեղի բնակիչներին նախազգուշացրել են թշնամու զորքերի մոտենալու մասին։ Справа находится дозорный пункт, колокола которого на протяжении веков оповещали о приближении вражеских войск. Их перезвон подхватывал Татевский колокол. As the cabin moves on, you can see the Harsnadzor watchpost to the right. Its bells heralded the approach of enemies to the local population for many centuries. Давайте не будем. Хорошо? Сейчас на земле спросите все. Օդախցի ընթացքի աջ կողմում լեռան լանջին ծվարել է հինալի ձորը, միջնադարյան լքված գյուղատեղի, որը 9 դար շարունակ պատկանել է Տաթևի մենաստանին։ Ուշադիր դիտելիս կարելի է նշմարել Սուրբ Պողոս և Պետրոս առաքյալների մատուրը և Սուրբ Մինաս եկեղեցին, կառուցված 1611 թվականին։ Посмотрите направо. На склонах видна деревня Старый Алидзор, которая 9 веков принадлежала Татевской обители. Ее главные достопримечательности – часовня святых Петра и Павла и церковь святого Минаса, построенная в 1611 году. To the right of the cabin, the village of Old Halitzor spreads across the slopes of the gorge. This settlement, seemingly abandoned, was in the monastery estate for 900 years. A closer look will reveal the chapel of Saints Peter and Paul and St. Minas Church, built in 1611.
նողո ծառայությունից օգտվելու համար։ Հիշեցնենք, որ տոմսավաճառքի ամբողջ շահույթն ուղղվում է Տաթևի վանական համալիրի վերածննդին։ Наш полет подходит к концу. Благодарим вас за то, что воспользовались услугами канатной дороги «Крылья Татева» и напоминаем, что прибыль от продажи билетов направляется на возрождение Татевского монастыря. We are now approaching the end of our trip. Thank you for using the services of the Wings of Tatev aerial tramway. All profits from the tickets are invested into the revival of the Tatev monastery. We hope you have enjoyed your time exploring one of the many beautiful sights of Armenia. في أرمينيا أجنحة داتيف. أدعو كل متابعي قرارات السياحة الاستمتاع بهذه الرحلة الرائعة. ما توصف صورت لكم الرحلة من البداية إلى النهاية. استمتعوا بها. تحياتنا.